շաբաթ առաջ են վերանոր օքե, մենք արդեն օգտվում ենք վերելակից, շատ հաճելի, շատ մաքուր է, շատ լավ է, ու ժողովուրդը մեր հասարակություն ուզում է, որ լավ ապրի, բարեկեցիկ կյանքով ապրի։ Երևանի քաղաքապետարանը սկսել է խոստացված 500 վերելակների փոխարինման աշխատանքները։ 30-ից 40-ամյա վերելակները փոխարինվում են նորերով։ Ամեն շախտում 2 հոգի են աշխատում։ Երբ գալիս է հերթը մատորը փոխելու, մենք հավաքում ենք միասին շատ ծանր, փոխում ենք, ասենք տվեցինք այս երկուսին, անցնում ենք հաջորդ շախտը, օգնում ենք մեկը մյուսին, բայց ամեն շախտում աշխատում է 2 հոգի։ Սկզբնական շրջանում հանում ենք նոր 5-ը, տեղադրելով նոր վերելակի դետալները, եւ հուսով ենք մինչեւ ամսվա վերջում արդեն բնակիչները կարող են օգտվել նոր վերելակից։ Քաղաքապետարանի հայտարարած մրցույթում հաղթել է Ռաֆել Գրիգ ընկերությունը։ Ներկայում փոխվում է 134 վերելակ, տեղադրված են 80-ը, 30-ը արդեն շահագործվում է։ Գործարանը երաշխավորում է, որ վերելակները անխափան կաշխատեն մոտ 25 տարի, ճիշտ և լավ սպասարկման դեպքում նույնիսկ ավելի։ Մենք ունենք հատուկ գոստ, համապատասխանում են իր գոստի, թազա էլեկտրոնային համակարգով են, թազա տելեսկոպիչ սկիդերներ ունեն, նաև հաշանդամություն ունեցող անձիկ կարան անխնդիր օգտվեն վերելակով։ Վերելակը ունի թազա ցիֆրավոր համակարգ, որը կարգավորում է իր բոլոր աշխատանքը, նաև վերելակը համարված է UPS համակարգով, այսինքն, երբ որ շենքում հոսանք չկա, վերելակի մեջ մարդ չի մնում, վերելակը ավտոմատ իջացնում է մարդուն առաջի հարկ և դռները բացվում է։ Ես արդեն 46 տարի շենքում։ Շատ լավ, ես 46 տարի վերելակը նույնն է եղել։ Դա նույնն է եղել, բայց այդքան չեմ ուզում։ Ճիշտ է, ես շատ էլ չեմ ուզում, բայց միշտ աշխատել եմ։ Խափանումներ չեն եղել։ Հազվադը խափանումներ մի կես ժամ ունի չեկե ուզվել։ Բայց ուրախ եք, որ նոր են տեղադրում։ Ինչի ուրախ չեմ, ինչ են նորը շատ լավ է։ Այդ ինչ տանջանքներով են, այդ քանդում, փոշի, խեղտոց։ Սաղ վերելակները փոխում են, սաղ լավ է, այս մի երկու ամիսա սարքում են, չեն կարող պրծնել, մեռա ոտով էլ են, 15 կիլո նիհարել եմ արդեն։ Դե իհարկե գող ենք, մեղք են ժողովուրդը, տանջվում են, ոտքով հիվանդ մարդիկ կան, ինվալիդ մարդիկ կան, լավ է, որ սարքում են։ Անընդհատ փչանում էր, մարդիկ ոտքով էին բարձանում։ Հիմա բոլոր ուրախ սպասում են, որ վերելակները փոխվի, հանգիստ երթևեք էլ վերելակով։ Քաղաքում փոխարինման ենթակա վերելակների թիվը 3500-ն է։ Արտակարգ իրավիճակների նախարարության հետ համատեղ հաշվարկների և ուսումնասիրությունների արդյունքում ընտրվել են ամենածայրահեղ վիճակում գտնվող 500 վերելակները։ Քաղաքապետի խոսնակ Հակոբ Կարապետյանի խոսքով վերջին 30 տարվա ընթացքում ընդամենը 30 վերելակ էր փոխվել քաղաքում։ Սա Երևան քաղաքի, Երևան համայնքի բյուջեից է արվում, սա այնպես ինչպես հա տարիներ շարունակ իրավացիորեն իրականում, հա, եթե նայում ենք օրենքի տարին, քաղաքային իշխանությունն ասել է, որ սա իմ խնդիրը չի, սա բնակիչների խնդիրն է, որտեվ ներեցեք նույն բանն է, որ տանը ծորակը փչանա և քաղաքային իշխանությունը գա սարքի, որտեվ դա էլ բաժնային, ուղղակի շենքի բոլոր բնակիչների սեփականությունը վերելակն է, հա, և իրենք պետք է իրենց ուժերով փոխեն, սա է օրենքի տրամաբանությունը և օրենքի տարի պահանջը, բայց քանի որ խնդիրը ըստ էության չի լուծվում եղած համակարգում, եղած պատկերացումների շրջանակում, քաղաքային իշխանությունը հաշվի առնելով, որ դա կյանքի անվտանգության հետ կապված կարևորագույն հարց է բնակիչների, վերցրել է իր վրա և անում է։ Շենքերի բնակիչները նոր վերելակների համար ոչինչ չեն վճարում, սակայն ձևավորվելու է ֆոնդ, որպեսզի հետագայում 25-30 տարի անց արդեն իրենց կուտակած միջոցներով փոխարինեն այս վերելակները։